Հայոց ցեղասպանության առօրյայ տարելիցից մինչև օրս ԵԿՄ-վարչության նախագահ գեներալ լեյտենանտ Մամել Գրիգորյանի նախաձեռնությամբ Հայաստանի Արցախի բազմաթիվ բնակավայրերում եւ Սփյուռքի գաղթօջախներում կանգնեցվում են խաչքարեր հիշատակ սրբադասված նահատակների։ Հուշարձան կոթողները կրկնօրինակն են ջուղայի ոչնչացված խաչքարերի։ Այս կերպ երկրապահը ցուցանում է աշխարհին, որ հայի ոգին, հավատքը, հայ մշակույթը, հարի առաջական ոգին անմահ են։ Արդեն տեղադրվել են ջուղայի խաչքարերի 100-ից ավելի կրկնօրինակներ։ Իսկ 2017 թվականի նոյեմբերի 28-ից, երբ բրիգադի կազմավորման 25-րդ տարեդարձը նշեցինք, ջուղայի խաչքարերի կրկնօրինակները տեղադրվեցին իբարը 5-րդ բրիգադի։ Նման օրինակ խաչքարել մայիսի 10-ին օծվեց Վարդենիս քաղաքում Ձեռան բանակի հոգևոր հովվության առաջնորդ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանի Գեարկունյաց թեմի հոգևոր սպասավորների մասնակցությամբ։ Օրդնեսցի, ոստի եւ սրբեսցի թագն խաչիս այս նշանով։ Հուշարձան խաչքարը կանգնեցվել է իբարս պաշտպանության նախարարության մոտորաձգային 5-րդ բրիգադի եւ Վարդենսի տարածաշրջանից զոհված ազատամարտիկների։ Քարակերտ հուշարձանը կառուցվել է Geopromining Gold ընկերության բարերարությամբ եւ Գարիգին Բ ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ։ Տեր օրդնյա եւ պաշտպանյա զբարերարս, զգազմակերպիչս, ներկա հավատացյալ ժողովուրդս, երկրապահը միշտ էլ եղել է ժողովրդի կողքին, ժողովրդի հետ։ Եվ իր կոչումը որպես այդպիսին երկրի սահմանները խաղաղ պահելու, որպեսի մեր ժողովուրդը խաղաղ ապրի։ Փառք մեր ժողովրդին, փառք հայոց բանակին, փառք բոլոր նրանց, ովքեր նահատակվեցին, եւ այսօր նրանց հոգին է նաեւ այս խաչքարի մեջ։ Geopromining Gold ընկերության գլխավոր տնօրեն Անատոլի Գոգոտինը, կարևորելով հայ եւ ռուս ժողովուրդների բազմադարյա բարեկամությունը, նշել է, որ այս խաչքարը երկրորդն է, որ իրենց ընկերությունը նվիրում է Հայաստանին, իսկ առաջին հուշարձանը 2015 թվականին տեղադրվել էր Ագարակ քաղաքում Եղեռնի 100-ամյակի նախաշեմին։ Ազատամարտիկներից կան մեր զոդի անկի կոլեկտիվի անդամներ։ Ինչ նշան դիրախտագիտության մեր GPN Gold կազմակերպությունը արձագանքելով երկրապահների Կանչին, այս գեղեցիկ խաչքար հուշարձանը կանգնեցրել է ազատամարտիկների հիշատակին։ Փառք մեր ազատամարտիկներին։ Խաչքարի տեղադրման աջակցելու համար խորին երախտագիտությունն ենք հայտնում Geopromining ընկերությանը, ղեկավարությանը, ովքեր մշտապես եղել են Վարդենիսի զոհվածների ընտանիքներին եւ Վարդենիսի երկրապահի կողքին։ Խաչքարի բացման առողջությանը մասնակցեցին Գեարքունիքի փոխմարզպետ Կարեն Հակոբյանը, ԵԿՄ վարչության նախագահ Մամվել Գրիգորյանի տիկին Նազիկ Ամիրյանը, վարչության բարձրաստիճան այրեր, մարզային բաժանմունքների ղեկավարներ, զոհված ազատամարտիկների հարազատներ, զինկոմիսարիատի ոստիկանության, Երասերուն երկրապահի, Geopromining Gold ընկերության ներկայացուցիչներ, ՍՈՏ կանգավայրի ղեկավար կազմը, աշխատակիցներ, դպրոցների տնօրեններ, զինղեկեր, աշակերտներ, այլ հյուրեր։ Ցանկացած հաղթանակ իրեն բերում է նաև նահատակներ ցավոք սրտի։ Իսկ այսօրվա մեր հուշարձանը վկան է այն բանի, որ մենք միշտ հիշում և խոնարհվում ենք մեր նահատակների առջև։ Թող խաղաղ երկնքի տակ ծառայեն մեր բոլոր սահմանագծում գտնվող զինծառայողները։ Շնորհակալ եմ և շնորհավորում եմ բոլորիդ։ Շնորհավորում եմ հայ ազգին, աշխարհասփյուռ հայությանը մայիսյան այս գեղեցիկ տոների երկրապահի օրվա կապակցությամբ և վստահ եմ, որ երկրապահը կշարունակի հայերեն նվեր գործունեությունը, ինչի վկաներից մեկն է այսօրվա խաչքարի տեղադրումն է։ Միջոցառման ընթացքում կատարվեց նաև պարգևատրման արարողություն գեներալ լեյտենանտ Մամել Գրիգորյանի անունից, Վազգեն Սարգսյան պատվոգրերի արժանացան, խաչքարի կերտման ու միջոցառման կազմակերպանն աջակցած անձինք Geopromining Gold ընկերության ներկայացուցիչներ։ Միջոցառումը եզրափակվեց ցուցադրական ելույթներով և արվեստական կատարումներով։
Իրան Վագիմյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։